Եղբայրս Տիգրան Խանոմյանն է, Արցախյան երկու պատերազմի մասնակից։ Արցախյան առաջին պատերազմում եղել է հատուկ ջոկատային, հատուկ նշանակության խմբի անդամ է եղել։ Շահումյանում եւ Մարտունիում եղել է Մոնթեի մարտական զինակից ընկերը, մասնակցել է Շուշիի ազատագրմանը եւ վերջին մարտերը եղել են արդեն Գյուլիջայի կռիվներում 94 թվականին։ 44 օրյա պատերազմի ժամանակ եղել է Ոմայի լեռնահրաձգային գումարտակում եւ զոհվել է նոյեմբերի 9-ին Թաղավարդում։ Այսինքն այդ պայմանագիրը կնքելուց ընդամենը մի քանի ժամ առաջ։ Ուրեմն ինձ վրդովեցրել է Ազգային ժողովի պատգամավոր Լուսինե Բադալյանի պահվածքը Եռաբլուրում, որը տեղի ունեցել մեր բանակի 30-ամյա հոբելյանական օրվա արթիվ, երբ որ ԿՊԱ-ականները իրենց խմբով որոշել էին այցելել Եռաբլուր և տեսախցիկների առաջ Տիկին Բադալյանը կանգնած անպարկեշտ վարքով, այսինքն չի հասկացել երևի թե որտեղ է գտնվում, իդեպ իրեն հիշեցնեմ, որ ինքը կանգնած էր Եռաբլուրի այն վայրում, որտեղ հարազատները պատգարակների վրա իրենց որդիներին վերջին հրաժեշտն են տալիս։ Այդ վայրում ինքը կանգնել էր եւ նոր հայտարարության մեջ տարածել էր, ոչ շատ ջերմ պատմություն է հիշել։ Տիկնոջը, ես ուզում եմ հիշեցնել, որ այս պատերազմի զոհերի մեծամասնությունը իր որդիներից ընդամենը 2-3 տարի մեծ ավակ տղաներ են։ Միգուցե ինքը չի այցելել երբևիցե Եռաբլուր կամ չի տեսել այնտեղ տղաների ծնողներին, բայց ես ուզում եմ, որ սա այլևս այսպիսի նախադեպ չկրկնվի, քանի որ սա նախադեպային էր և տեղի ունեցավ տեսախցիկների առաջ Հայաստանի Հանրապետության համար շատ կարևոր մի օր, այսինքն դա պատահական օր չէր, պատահական տեղում չէր և որ ցույն անձի վերաբերյալ Ազգային ժողովի էթիկայի հանձնաժողովը սկսի հետաքննություն անցկացնել և պարզի արդյոք նրա վարքը համապատասխանում էր այդ վայրում գտնվելու վարքին, թե ոչ, ընդհանրապես հարիր էր։ Արդեն այդ մասին թող քննարկեն պատգամավորական ֆրակցիաների ներկայացուցիչները, բայց տեսեք, ես որևէ լրագրողի հետ չեմ շփվել, ես քաղաքական որևէ ուժի չեմ պատկանում, ինձ վրդովեցրել է նրա պահվածքը Եռաբլուրում, այսինքն ես պահանջում եմ, որ այս դեպքից հետո ցանկացած մեկը, ով կհանդգնի այդ վայրում իրեն այդպես պահել, պատժվի օրեսրական մակարդակով։ Ես չգիտեմ, այսինքն թող իրենք արդեն իրենց գործընկերների հետ որոշեն, թե ինչ պատժամիջոց են ձեռնարկելու, բայց այս նախադեպը պետք է մեզ դաս լինի, որ նրա նմանները առաջին հերթին չպետք է գտնվեն Եռաբլուրում, եթե դու եկել ես Եռաբլուր ու չգիտես, թե ինչի համար ես եկել և որտեղ ես գտնվում, ուրեմն դա քո վայրը չի։ Բայց միայն Լուսինե Բադալյանը չէր։ Այո, ես տեսա, որ Այո, ես նկատել եմ, այսինքն ես ինքս եմ ֆիքսել, բացի այդ, այնտեղ իրենից բացի կային ծամող պատգամավորներ, բարձրաձայն խոսող։ Ուզում եմ հարցնել, լավ, պարոնայք, տիկնայք, հասկանալի է, որ դուք այդտեղ հարազատներ չունեք կորցրած, լավ, ինչի համար եք եկել այդտեղ։ Շատ-շատ մարդիկ գալիս են Եռաբլուր, այնտեղ իրենք հարազատներ չունեն, բայց թող իրենք տեսնեն, օրինակ դպրոցականները, երբ որ իրենց ուսուցիչների հետ գալիս են հերոսների շիրիմներին այցի, ինչ դեմքով են գալիս և ինչով է փոխում Եռաբլուրը այդ երեխաների կյանքը։ Գուցենայ այն, որ եւ նոյեմբերի 9-ից հետո իշխանությունը ստենցիալ մնացին պատժողներ չեղան։ Անպատժելիությունը եւ նաեւ շատ դեպքերում զոհվածների ծնողների լուր մնալը, այսինքն հարազատների լուր մնալը, հիմա ինչի համար են իրենք այդպիսի վարկ դրսևորում, ում են ինչ ցույց տալիս, այսինքն իրենք բաներով եկան
դագաղներով եկան իշխանության, սիմվոլների հեղափոխություն արեցին։ Հիմա Տիկին եկել էր, կանգնել էր, սիմվոլի, ինչ սիմվոլ էր, ում էր այդ մեսիջը ուղարկում, այսինքն։ Ես չգիտեմ, այսինքն, եթե ես սպասեցի 3 օր, տեսեք, ինքը արձագանքել է այսօր, երբ որ լրատվամիջոցներում տարածվեց եւ ես նշեցի, որ բողոքի ակցիա են պատրաստվում անել։ 3 օր շարունակ Տիկինը մտածում էր, որ ինքը ճիշտ է արել, հա, որ ներողություն խնդրելու կարիք չկա։ Հիմա, երբ որ որոշվեց, որ արդեն լրատվամիջոցները պիտի գան եւ քննարկվի այս հարցը, ինքը նոր որ լղոզված տեքստ է գրել։ Ես իրավունք չունեմ ներելու կամ չներելու, տեսեք։ Ինքը ներողություն է խնդրել, բայց ես պահանջում եմ, որ ինքը Եռաբլուրի այդ հատվածում, ինքը որտեղ նման վարք է դրսևորել, թող գնա նայի ծնողների աչքերի մեջ, մայրերի աչքերի մեջ եւ նրանցից ներողություն խնդրի։ Եթե այդքան համակցություն ունի, բայց Տիկնոջը խորհուրդ եմ տալիս այսուհետ Եռաբլուր չմտնել։ Բոլորովին վերջերս հրապարակվեց մի տեսանյութ Ալեն Սիմոնյանի հետ կապված, որտեղ նա խոսում էր ռազմագերիների մասին, կհիշեք այդ տեսանյութը։ Անետ Կորացների եւ գերիների ծնողները այստեղ ազգային ժողովի բակում բողոքի ակցիա են իրականացնում, պահանջելով ներողություն խնդրել ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, որ ներողություն խնդրի։ Ալեն Սիմոնյանը ոչ միայն ներողություն չխնդրեց, այլև չհասկացան, թե ծնողները ինչ խոսեցին իր հետ ազգային ժողովի ներսում։ Այս իրողությունները ձեզ մտածելու տեղիք չեն տալիս։ Մտածելու տեղիք շատ են տալիս, տեսեք, մենք գտնվում ենք տարբեր իրականությունների մեջ։ Երկու տարբեր իրականությունների մեջ ենք ապրում հիմա։ Պատերազմից հետո հասարակության մի մեծ զանգված, այսինքն ում համար ժամանակը կանգնել է, այսինքն ողբերգության ապրող հասարակություն, եւ մյուս հատվածը, որը իրոք կյանք վայելում է, ստացվում է տղաների թափածայրան շնորհիվ իրենք կյանքը վայելում են։ Ես պահանջում եմ, որ նաեւ ընդհանրապես անհաղորդ չմնալ նման պահվածքի եւ պահանջելու բան, այո, ունեն զոհվածների հարազատները, այսինքն այն մարդիկ, ովքեր մասնակցել են պատերազմին, նրանք պահանջելու բան ունեն իշխանությունից, այս իշխանություններից։ Հիմա ձեր պահանջը ո՞ն է այս իշխանություններից։ Այս իշխանություններից պահանջները շատ են, անկեղծ ասած ես իրենցից որևէ ակնկալիք չունեմ, սպասելիքներ չունեմ ներկա իշխանություններից, տեսնելով իրենց քայլերը։ Բադալյան իր ներողություն այստեղ տեքստում հստակ իրականորոշել դրագողներին, ասել է, որ այն դրագողները, որոնք մեր գործընկերներ են, ամենայնդեպս ովքեր որ ֆիքսել են այդ կադրերը, խաղում են ծնողների զոհվածների, ծնողների զգացմունքների հետ։ Այս պարագայում դրագողներն են։ Տեսեք, Լուսինե Բադալյանը խանգնել էր հենց լրագրողների տեսադաշտում ֆոտոխցիկների առաջ։ Այսինքն գաղտնին որն է, եկեղեցու մոտ կամարների դիմաց ինքը կանգնել է մի հատվածում, ես ասացի, որտեղ տղաներին վերջին հրաժեշտն են տալիս հարազատները։ Եթե Եռաբլուրին մոտ տարածքում է ես։ Եթե երևի հավանաբար Եռաբլուր ինքը չի մտել առաջին այցներ իր։ Եթե ինքը ուզում էր այդ ջերմ պատմությունը պատմել իր ընկերոջ հետ, թող իշնեին մեքենայի մեջ կամ ինչ որ մի գողտրիկ վայրում այդ պատմությունը պատմեին եւ զվարճանային, բայց հարության առաջ ինքը կանգնել է ու բացարձակ, այսինքն մարդկանց, դու գիտես, որ այդտեղ ծնողներն են իջնում, բարձրանում, այսինքն ամենաբանուկ հատվածն է Եռաբլուրի, ու կանգնել ես այդ հատվածում նման պահվածք ես դրսևորում, այսինքն լրագրողը գաղտնի նկարել էր, լրագրողը այդ պահին հիմա շատ բաներ են նկարում, բայց եթե դու ինչ-որ մի բան օրենքով ես անում, ինչի պիտի քո նկատմամբ բան։ Ես ուղղակի զարմացած եմ, որ հարազատների, զոհվածների հարազատները անհաղորդ մնացին եւ չտեսա որևէ մեկին, որը մասնակցեր այս ակցիային։ Իրենց տեղը չեմ կարող բացատրել, ճիշտ ասած, չեմ կարող ասել։ Ուղղակի ես զուտ տղաների պայքարը գետնով չտալու համար ես պահանջում եմ, որ այսուհետ որևէ մեկը, ով կհանդգնի այդպիսի պահվածք,
եւ անհարգալից վերաբերմունք դրսեւորել նրանց հիշատակի նկատմամբ, պետք է պատժվի նաեւ հասարակության կողմից, այսինքն դա կլինի մասսայական արհամարանք, չգիտեմ ինչ, բայց մեր հասարակությունը չպիտի անհաղորդ մնա սենց դեպքերին, մենք պիտի պահանջենք, որ նման մարդիկ պատժվեն։ Հիմա եթե Լուլուն չգիտի որտեղ է եղել, որտեղ է գտնվում, ինքը չպիտի այսուհետ մտնի Եռաբլուր։ Բազմաթիվ մինչ այս դեպքը, լինեն Եռաբլուրում եւ իրենց զոհված հրաձակների ողքերի շիրիններին, հա, այսպես ծաղիկներ կունարեն, դուք ինչպես եք վերաբերվում։ Եւ պայմանավորում են դա նաեւ նրանով, որ իշխանությունը վաղ առավոտյան, հա, այո, այո, նաեւ այս անգամ իշխանությունը չնայած 30 ժամի ինի սահմանում արդեն Եռաբլուրում էին, որպես զոհված ողքերի շիրիններին, ոչ, այսինքն ես տեսեք, իրենք շատ սպոնտան են այցելում, իրենք չգիտեն էլ ում շիրիմին են ծաղիկ դնում։ Լավ կլինի պարոնայիկ պաշտոնյաներ, եթե դուք այցելում եք Եռաբլուր եւ որևէ զոհվածի շիրիմին ծաղիկ եք խոնարում, ծնկաչոք կամ մասայական, գոնե իմացեք ով էր այդ զոհվածը, որտեղ է զոհվել, ինչ ճակատամարտում, ում հետ է կռիվ տվել, գոնե նրա կենսագրության մի փոքր ծանոթացեք, բարի եղեք, բայց ձևական բաներ մի արեք։ Իկի Խանմյան, կամբողջությամբ կներկայանաք, գիտաշխատող եք, գիտենք, բայց հստակ չգիտենք որտեղ։ Ինչ, պաշտոնով չեմ ուզում, որտեվ ես այսօր ներկայանում եմ որպես Տիգրան Խանումյանի քույր։ Եղբայրս հարուստ մարտական ուղի ունի, մասնակցել է Արցախյան առաջին պատերազմի հենց սկզբից 1989 թվականին, հետախուզական առաջին խմբի, դիվերսոն առաջին հետախուզական խմբի անդամներից է եղել, 90 թվականին Շահումյանում, արդեն երբ որ նրանց ջոկատին միանում է Մոնթեն, դառնում է Մոնթեի զինակից ընկերը եւ նրա հետ Մարտունիում մասնակցել մի շարք կռիվների, Էրքեջ, Մանաշիտ, Բուզլուղ, Ղարաչինար գյուղերի պաշտպանությանը եւ նաեւ Հորադիզում բազմաթիվ Հորադիզի կռիվներին է մասնակցել եւ վերջին մարտը եղել է Գյուլիջայում, իսկ 44-օրյա պատերազմին Ոմայի լեռնահրաձգային գումարտակի անդամ է եղել եւ զոհվել է նոյեմբերի 9-ին թաղավարդում։ Եկ կուպա արի կրակոցից։